Եվ այս խունտան փորձում է դիմադրության շարժում ծավալել՝ վայրահաչեք ինչքան ուզում եք, Հայկ Մովսիսյանի ուշագրավ գրառումը։ Հեղափոխության պահապանների նախաձեռնության հիմնադիր անդամ Հայկ Մովսիսյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել. Աջապ սանդալի ամբողջ տեսականին Հոյդա 131 ամյակին։ Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Արկադի Ղուկասյան, Բակո Սահակյան, Գագիկ Ծառուկյան, Արթուր Վանեցյան, Վազգեն Մանուկյան, Հրանտ Բագրատյան, Սեյդյան Օհանյան։ Եվ այս խունտան փորձում է դիմադրության շարժում ծավալել՝ վայրահաչեք ինչքան ուզում եք, չէ՞ որ ձեզ վերջապես տրվել է այդ հնարավորությունը 2018 թվականից սկսած, բայց մեծ հարցական է, անիրատեսական և անընդունելի է ձեր վերադարձը երկրի կառավարման ցանկացած ոլորտում, ուր մնաց թե վարչապետի պաշտոնը, որին տիրանալու համար դուք ուրացաք հայրենիքը, նախկին մականունավորներ, լափամանից կտրվածներ ձեր տեղը ժողովուրդը արդեն իսկ ցույց է տվել, ավելի լավ կանեք, քանի դեռ խառնված եք իրար մեջ, մի հատ ջոկ-ջոկ անեք եւ հասկանաք, թե որ մեկը որ ճամբարում է գտնվում եւ համակերպվել հանգստանալ եւ հանդարտվել վերջի վերջո։ Հայկ Թորոյանը իր Facebook-յան էջում գրում է. «Տեր կանգնեք Հայաստանին, ափսոս է. 30 տարի երկիրը ներսից քանդողները այսօր իրար գլուխ են հավաքվել ու դաշնակների 131 ամյակն են նշում. Ախր պատմությունը ոնց նայում ես, դաշնակների մեծ մասը դավաճան և թրքամետ են եղել, թե ինչն են նշում, չեմ հասկանում. Հետգրություն. Գրեթե արդեն 4 տարի է լինում, ինչ հեղափոխություն է եղել, բայց մերժված Փաթեթի բաժանորդները ոչ միայն չեն լիկվիդանում, այլ նաև օրորի ավելանում են. Իրոք Հայաստանն ափսոս է, որ իր պարիսպները ներսից քանդողները դեռ իր օդը շնչում են, ջուրը խմում են, անկեղծ էլ չգիտեմ ինչ է լինելու, իսկ ժամանակը աշխատում է ի վնաս Հայաստանի, քանզի օր-օրի անչափահաս սերունդը մեծանում է և դառնալով չափահաս վաղը իրավունք է ունենալու գալիք ընտրություններին մասնակցելու, բայց 4 տարի առաջվա և այսօրվա անչափահաս սերունդը չի տեսել Քոչի և Սերժի ռեժիմը, իրենց բռնապետական տարիները, որ հասկանա, թե երկրի համար նրանք ինչ տեսակ չարիքներ և վիժվածքներ են։ Հուսամ գրառումս կհասկանաք և երբեմն ժամանակ կտրամադրեք և ձեր երեխաներին կբացատրեք, որ երկրի չարիքները ովքեր են եղել, որպեսի ապագայում, երբ երկրում լինի նոր ընտրություններ, ապա արդեն իսկ ձեր չափահաս երեխան գիտակցի, թե իր ձայնը ում պետք է տա։ Ցավում եմ, որ 2021 թվականին գտնվեցին այնպիսի մարդիկ, ովքեր երկրի իրական չարիքներին բավարար չափով ձայն տվեցին և բանտախցի փոխարեն մտցրեցին խորհրդարան. Ափսոս է մեր երկիրը, տեր կանգնեք։ Սոնա Արշունեցին իր Facebook-յան էջում գրում է. Այն, որ խորհրդարան լցվածների դերևանշիստներ են կանվանում, դա դեռ լավ է, բայց ես ձեզ ավելի շատ նմանեցնում եմ ավանակների, երբ տերը մի փոր հաց է տալիս ու շատ ծանր բեռը բարձում ու մտրակը ձեռքին ճիպոտում, որ հլու հնազանդ իր համար աշխատեք, դուք այն ավանակներն եք, որ ձեր կերած այդ մի փոր հացի համար ձեր չեղած մարդկային դեմքը ձեր պատիվն ու արժանապատվությունն եք կորցրել, և հնազանդորեն ձեր ուսերին դրված բեռը շալակած, թեև զգում եք, որ ձեր շեֆը ձեզ բերել անդունդի պրկին է կանգնեցրել, բայց դուք այդ մի փոր հացից չզրկվելու համար դեռ էշի համառությամբ պայքարում եք, որ ձեր շեֆն իր վրեժը լուծի Նիկոլից, քանզի դրա համար ձեզ լավ վարձատրում է և դուք թուրք Քոչի վրեժը դարձրել եք ձերը, գոնե զգում եք, որ մարդուց վերածվել եք մի փոր հացի համար բանող անասունի, բա որ էշ չլինեիք, Քոչի հրահանգով Նիկոլին տապալելու համար նման դավաճանական քայլի կդիմեիք, ԵԽԽՎ-ում Հայաստանի նախագծին դեմ կքվիարկեք, հազար ու մի թուք ու մուրս ստանալու հաշվին դեռ անամոթաբար խորհրդարանում դիմադրում եք էշի համառությամբ հարգանքից ու պատվից ընկած, բայց հանուն մի փոր հացի ձեր բռնած դիրքից չեք հրաժարվում, բա այսքան ստորանալու հաշվին Քոչի արյունոտ փողերով մարդ ընտանիք կպահի, Սոնա Արշունեցի, գրող հրապարակախոս։ Որոշել եմ, որ որպես Հայաստանի պատմության անքակտելի մաս հյուրերիս ցույց տամ մեր պետական գողերի թալանի գեներալների կալվածքները, այլապես ինչպես բացատրեմ, որ Շուշան Ղազարյանի ուշագրավ գրառումը։ Շուշան Ղազարյանն իր էջում գրում է. «Որոշել եմ հյուրերիս որպես ՀՀ պատմության անքակտելի մաս տանեմ և ցույց տամ հաղթանակի զբոսայգու դիմացից սկսվող մեր պետական գողերի թալանի գեներալների պիղծ և անկուշտ տականքի, ժողովրդի և զինվորի զավակի արյան արցունքը թափած, բարոյապես ընկած բթամի չարչիների ապարանքները և կալվածքները, այլապես ես ինչպես բացատրեմ, թե ինչպես է մեր մշակույթի փառքը և պատիվը վառ պահող Գեղարդի և Գառնու տաճար տանող ճանապարհ կոչված Քարուքանդը այսքան ավերակված վիճակում»։
Ես հասկանում եմ, որ նախորդ երկու անկունք, անմեռուն անգետ նախագահները, իրենց կյանքի մեջ չեն հասկացել եւ չեն հասկանա Աստծո տան հոգեվոր եւ մշակութային արժեքի կարեւորությունը հայի կյանքում։ Ադրբեջանը հպատակ երկրում են ապրել, մարդ են չեն հասկացել։ Ես նրանցից չէ, որ վիրավորված եմ որպես հեթանոս կամ էլ քրիստոնյա հայ, Բադու մշակույթի նախկին նախարար Հասմիկ Պողոսյան, Բաքու հանրահայտ հայրիկը, որ ասում են հայրենասիրության օրինակ է եղել, մի պատխունց ուղեղ եւ կտոր մսեր, գուրգուրանք եւ հպարտություն չի դրել քո հոգու մեջ, այ թեր հասկ տֆորուհի, որ այս աստիճան արհամարել ես այս հանճարեղ, մեր պատմության թագ եւ պսակ հուշարձանները, մի նորմալ ասֆալտի ինչ է, որ չեք փռել այդ ճամփեքին, այդ հուշարձանները կառուցողների անմահությունը, այդպես ես արժևորել, անիցվեք դուք սերնդեսերունդ եւ գող անիրավ եւ թալանչիներ, դրա համար ես թռել պետությունից, որ հուշարձան շենքերի սեփականաշնորման համար պատասխան չտաս, անարգ շանծնունդ, պետք է որ էքսկուրսիոն բյուրոները նոր երթուղի բացեն ՀՀ-ում բյուջեի կողոպտիչները ուղություններով, որ սրանք եւ իրենց երեխաները հանգիստ չունենան այս կյանքում, որ բացատրենք թե ինչու հեղափոխություն արեցինք եւ թաղեցինք սրանց մեր հոգու գերեզմանի մեջ, որիմ հյուրերը փոշուն նոր ճանապարհ բացող կամ տեղ-տեղ լայնացող նոր ասֆալտ փռող բանվորներին քսվել անցնելով չասեն, այսինչ էքստրեմալ պայմաններում անգամ մաշված հոդերը վերականգնելու համար վերցրեք սա։ Ինքս եմ փորձել այցելել այս հրաշք սրբավայրերով, այս քանի տարվա քարեդարյա ճանապարհներն են վերակառուցվում, այսքան հարուստ ժառանգություն եւ այսպիսի անտիրական վերաբերմունք, օրհնվեք դուք, շինարարներ, բա այս տարապած երկրում ինչպես ի վերջո բյուջեյում փող գտան եւ տրամադրեցին մեր պատմության սրբատները տանող այս քարուքանդը վերակառուցելու համար, հետո լափարոշ բերաններդ կբացեք ներկայիս կառավարության դեմ բարբարոս լափակերներ, մյուս գալուց հանգիստ սահուն եւ թեթեւ կգնանք մեր հրաշքների մոտ եւ չենք ամանչի մենք մեզանից, մեր երկրից ու մեր անկշտում տարականների ժառանգություն թողած ճանապարհներից, հետ գրություն, սակայն այցելություն բյուջեի կողոպտիչների ապարանքներին կետը անպայման պնդելու են, որ մտնի մեր երկրի տուրիստական երթուղու մեջ։ Սամվել Բաբայանը սարսափելի հանցագործության մասին հաղորդում է անում, դատախազությունը հետաքննություն է սկսելու։ 44-օրյա պատերազմի օրերին Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը զբաղեցնող Սամվել Բաբայանը վերջին օրերին տարբեր լրատվամիջոցների բավականին ուշագրավ տեղեկությունները փոխանցել։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է ԱԺ պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Ըստ Բաբայանի, զինված ուժերում փորձում են խմբագրել կեղտ պատերազմական շրջանի հրամանները, այսինքն իշխանությունը փորձում է վերացնել իր հետքերը, ճիշտ է, վերջինս պնդում է, թե տեղյակ չէ, թե ում կարգադրությամբ է բանակում նման գործընթաց սկսել, բայց ակնհայտ է, որ առանց իշխանության եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի գիտության կամ նախաձեռնության Վաղարշակ Հարությունյանը, Արշակ Կարապետյանը, Արտակ Դավթյանը, ՊԲ նախկին եւ ներկա հրամանատարներն ու առավել եւս Սուրեն Պապիկյանը նման քայլի չէին գնա։ Հիշեցնենք, որ Բաբայանին իշխանությունը նախատեսել էր ընդգրկել ԱԺ 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովում որպես փորձագետ եւ փաստացի հանձնաժողովի աշխատանքը դեռ չսկսած պատերազմական գործողությունների ժամանակ հրամանատարական բունկերում գտնվող անձանցից մեկն ըստ էության սարսափելի հանցագործության մասին հաղորդում է ներկայացնում իրավապահ մարմիններին։ Եթե հիմնվենք Բաբայանի հայտարարությունների վրա, ապա ամենայն հավանականությամբ ԱԺ քննիչ հանձնաժողովի ստեղծումը դրա համար է ուշանում, որովհետեւ մինչև գործընթացի մեկնարկը ստացվում է, որ իշխանությունը զբաղված է պատերազմի օրերի իր արածի ու չարածի հետքերի մաքրմամբ, իրավապահ մարմիններից ակնկալիքներ չունեմ, չնայած համոզված եմ, որ հետևում են Սամվել Բաբայանի հայտարարություններին, բայց իմ ասելիքն ուղղված է լրիվ այլ դերակատարներին, նրանց, ովքեր ստանձնել են ՊՆ-ում չիստ կաներ անելու գործընթացը։ Պատերազմի թիվ 1 պատասխանատուին եւ մեղավորին բոլորը լավ գիտեն Նիկոլ Փաշինյան, նրան սպասարկած գործիքներին եւս, սակայն իշխանություններին ապահովագրող եւ պատերազմի վերաբերյալ հետքեր թաքցնող խմբագրող ցանկացած անձ, լինի քաղաքացիական հատուկ ծառայող, զինվորական կամ այլ կարգավիճակ ունեցող անձ, ավելի ծանր պատասխանատվություն է կրելու, քան մյուսները։ Պատմություն սրբագրելու առավել եւս հանցագործություն պարտակելու այդ ամփառունակ գործառույթը որևէ մեկը չի կարող մարսել եւ վաղթ է ուժ դա բացահայտվելու է, իսկ մեղավորները դավաճաններ են հրճակվելու։ ՀՀ գլխավոր դատախազությունն իր ԶԼՄ մշտադիտարկման միջոցով վերահանել եւ ուսումնասիրության առարկա դարձրել այսօր մամուլու մարկա ՊՆ-ում պատերազմին վերաբերող փաստաթղթերի հրամանների կեղծման մասին Սամվել Բաբայանի հայտարարությունների վերաբերյալ հրապարակումները։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ՀՀ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Դրանք անպայման ուղարկվելու են հետաքննության մարմին, այդ հրապարակումներում ներկայացվող հանգամանքները ստուգման առարկա դարձնելու եւ ըստ արդյունքների ընթացքը որոշելու հանձնարարությամբ։ Ես ժապայկել եմ նա։